անունդ եւ ոգքը եւ ոգուն սրբո ամեն այն ինձ քաղցի բացել բայց միայն մի խաչն դառն մերով Հիսուսի Քրիստոսի քաղցի որ ես բարձենամ այլ բանով քան միայն ու միայն մեծ Հիսուս Քրիստոսի հաչով քույրեր եւ երեխաներ այսօր սպասված օր է Տիրոջ Սուրբ Խաչի վերածման տոն իրադարձություն որը համաժողովրդական իր տարողությամբ առանձնակի ջերմություն ու ներշնչանք է հարուցանում հոգևոր ազգային մեր կյանքում այս օրերին համընդհանուր հանգստություն ու սրբություն է կարծեք իջնում ամենքիս հոգիներին Սուրբ Խաչի ճանապարհը Սա ճանապարհն է ինքնաոչնչացման։ Սա ճանապարհն է ինքնաստվածացման եւ ճանապարհը կրապաշտության։ Անհնար է ճանաչել Քրիստոսին առանց խաչելությունը վերապրելու։ Անհնար է հասնել երջանկության առանց Աստծուն ձգտելու։ Երջանկությունը դրախտի Հաղթեր վեր հուշն է աշխարհային կյանքում։ Հնարավոր չէ հասնել երջանկության սեփական ինքնությունը ուրանալու ճանապարհով։ Հնարավոր չէ երջանկության հասնել ամենօրյա խարդավանքներով եւ բռնություններով այլոց նկատմամբ առավելություն հաստատելու մոլուցքով։ Քույրեր եւ եղբայրներ, Մենք կոչված ենք համերաշխության, կոչված ենք միաբանության, բայց այնպիսի համերաշխության եւ միաբանության, որի ամրոցի աշտարակներին ծաղկում է խաչը եւ երկրպագվում է խաչեցյալ։ Չկա համերաշխություն առանց հոգեվոր բարոյական Եվ գաղափարական ընդհանրությունների եւ համերաշխությունն ու միաբանությունը նոսրանում են եւ սերը ցամաքում է ծնվում է հանդուր ժողականությունը մի բան որը անսեռ է եւ անգույն հանդուր ժողականությունը որ եղբայրն է անտարբերության, բայց անպատկառ համառությամբ ձգտում է բազմել սիրո գահին։ Խաչի ճամփորդը չի կարող հանդուրժող լինել մոլության եւ մեղքի նկատմամբ։ Նա անհանդուրժող է վնասարարության եւ հայրենականդումի հանդեպ։ Առ վերադառնանք խաչի ճանապարհ Մարտնչենք մեղքի եւ հանցանքի ոչնչացման եւ արհավիրքի դեմ։ Խաչը դարձնենք մեր պարծանքն ու պատվալը։ Հրաժարվենք մահաբեր ձեղատոմսերից։ Ձերբազատվենք պարտադրվող կեղծ օրակարգերից եւ ընտրություններից։ Խաչի հանդեպ հանձնառությունն ու պատասխանատվությունն են քրիստոնեայի կյանքի առանցքը։ Այսպես պիտի ապրենք մեր կյանքը եւ ձայնակի սրբազան մեր հայրերին Պողոս առաքյալի նման իլուր աշխարհի հայտարարենք։ Քաղցի, որ մենք պարծենանք այդ բանով, քան միայն եւ միայն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի խաչով։ Շնորհ, սեր եւ խաղաղություն յառը մեր օ եւ փրկչին Հիսուսի Քրիստոսի եղիցի ընդ ձեզ
եւ ընդամենեսյանս ամեն։ Ի վերացման այս տոնին մեր մտքերը եւս վերանում են դեպի երկինք։ Մեր հայացքները մխրճվում պատմության խորքերը։ Վերապրում ենք Սուրբ Խաչի նվիրագործման սուրբ հիշատակները։ Շուրջ 2000 տարիներ առաջ է, երբ հեթանոսած առաքյալ Պողոսը փոքր Ասիայի Գաղաթիա քաղաքի նորադարձ քրիստոնյաներին ուղղած իր նամակում անվիճարկելի համոզվածությամբ հայտարարում է. Քավլիցի, որ ես պարծենամ այլ բանով, քայն միայն ու միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհ խաչված է ինձ համար, ես էլ աշխարհի համար։ Աշխարհի մարդկանց համար խիստ տարօրինակ է Պողոս առաքյալի պարծանքը։ Ինչպես կարելի է պարծենալ հայտի գործիքով։ Հին աշխարհում հույները պարծենում էին իրենց արվեստով ու գիտությամբ, ռոմեացիները խիզախությամբ ու հզորությամբ, մինչդեռ քրիստոնյաների համար պարծանք դարձավ ընդամենը խաչը, մի գործիք, որը ծառայում էր մահվան դատավճիռներ իրագործելու համար։ Այո, անհաղորդ մարդկանց համար խիստ տարօրինակ է թվում քրիստոնյաների խաչի պարծանքը։ Արդարև տարօրինակ կթվա, եթե տիրոջ խաչելության և մահվան պատկերները հասկացվեն միայն որպես պատմական լեգենդի դրամատիկ դրվագաշարեր, մինչդեռ խաչը այն ամենն է, ինչը բնութագրում է քրիստոնեությանը։ Խաչը ամբողջացնում է Աստծո որդու անմեկնելի զոհաբերությունը անուն մարդկության։ Սուրբ Խաչը Աստվածորդու տառապանքն է, նրա չարչարանքները, նրա կրած կամավոր զրկանքներն ու նվաստացումները, նրա մահը և վերջապես նրա հրաշափառ արությունը։ Այսպես է, որ քրիստոնյայի կյանքը խաչի ճամփորդությունը։ Քրիստոնյայի կյանքը անհոգնաբեկ նմանություն է Քրիստոսի կերպարին։ Չկա խաչ, չկա քրիստոնեություն։ Չկա խաչի ճանապարհ, չկա քրիստոնյական կյանք։ Քույրեր և եղբայրներ, մենք ամենքս թերանում ենք առխաչը մեր ճամփորդության մեջ։ Մեզ ծանր է թվում մեզ վիճակված բեռը։ Մենք կքում ենք Աստծու և մարդկանց հանդեպ մեր սերը արտահայտելու հանձնառության ներքո։ Տկարանում ենք և ընկրկում, քանի որ փշոտ է, խիստ փշոտ խաչի ճանապարհը։ Այն ընդգրկում է մեր կյանքի ողջ տարողությունը և բոլոր ոլորտները։ Այն փոխզիջումներ չի ճանաչում։ Քրիստոսի խաչով պիտի շաղախված լինեն մեր մտքերը, հունցված մեր խոսքերը և դրոշմված մեր գործերը։ Դժվար չէ արդյոք խաչը դարձնել առանցքը մեր մտքի, մեր խոսքի և մեր գործի։ Դժվար է, չափազանց դժվար է։ Աղոթախոս Նարեկացին անգամ իր ողջ սրբության
եւ Աստված պաշտության մեջ խոստովանում եմ, չեմ դադարելու դարձյալ դատելուց դատապարտյալիս եւ քարկոծելու անձս անցապարտ դառը խոսքերով, իբրև չարագործ անհամոզելի փրկությունից զուր։ Սրբության առջև մեղապարտի զինաթափվածության նույն հառաչանքով է Աստծուն դիմում նաև ներսես շնորհալի Սուրբ Հայրապետը, խոստովանում է իր մեղքերը, քննող գաղտնիած, մեղանչեցի քո առջև կամա և ակամա, գիտությամբ և անգիտությամբ, թողություն շնորհիր, թողություն շնորհիր մեղավորիս, քանզի ծնունդիցս մինչև այսօր մեղանչել եմ Աստվածությանդ առաջ իմ զգայարաններով և մարմնիս բոլոր անդամներով։ Լինել խաչի ճամփորդ չի նշանակում լինել հրեշտակ և կամ անմեղ։ Լինել խաչակիր չի նշանակում ունենալ մակրամաքուր անցյալ ու անարատ համբավ։ Լինել խաչի ճամփորդ նշանակում է լինել մարդիկ մեղքի դեմ պայքարում, նշանակում է երբեք չհամակերպել մեղքի ու հանցանքի հետ, նշանակում է ամեն օր, ամեն ժամ ձերբազատվել մեղքի հանցանքի պատանդառությունից, նշանակում է ընկնելուց հետո միշտ ձգտել վեր կենալ, կքելուց հետո ուղղել կորացած մեջքը, մեղանչելուց հետո չկորցնել սուրբ դառնալու հույսը և տեսիլքը։ Համակերպել մեղքի և սխալի հետ նշանակում է կորցնել դեպի խաչ տանող ճանապարհը։ Համակերպել մեղքի և սխալի հետ նշանակում է խփել սեփական դադաղի վերջին ու վճռական մեխը։ Աստված մեզ չի դատապարտելու միայն ու միայն նրա համար, որ մենք մեղավոր ենք։ Մենք դատապարտված ենք լինելու միայն մեկ պատճառով, որ չենք ձգտել հաղթահարել մեղքը, չենք ճանաչել ընթանալ խաչի ճանապարհով, մեղքից հրաժարման ճանապարհով, մակրագործման ճանապարհով, և վերջապես չենք ճանաչել ընդառաջ գնալ Աստծո շնորհին, որով միայն կարող ենք սրբանալ և փրկվել, ինչպես ասում է նույն Պողոս առաքյալը. Փրկությունը ձեզնից չէ, այն պարգևն է Աստուծո։ Քույրեր և եղբայրներ, մեր ժողովուրդը դարեր շարունակ խաչի ճամփորդ է, նրա երկարատև ճամփորդությունը ուղեկցվել է ճակատագրական փորձություններով, այնպիսի մարտահրավերներով, երբ անհնար է թվացել անգամ կյանքի շարունակությունը։ Աստուծո փառք հակառակ բոլոր փորձություններին մեր խաչի ճամփան շարունակվում է նաև 21-րդ դարում։ Մենք շարունակում ենք պայքարել մեղքի ու սպառնալիքների դեմ, դիմակայել գոյաբանական վտանգներին։ Թվում է սակայն, թե մոլորվել ենք մենք խաչի ճամփորդության մեջ։ Թվում է, թե այլևս խաչը չէ, որով պարծենում ենք մեր կյանքի ճանապարհին։ Կենդանի Աստծո պաշտամունքը փոխարինվում է մարդկանց հանդեպ երկրպագությամբ, հոգին հոնարեցվում է մարմնի առջև, ինքնությունը զոհաբերվում է բարեկեցությանը, ազատությունը դարձվում է պատրվակ ամենաթողության, աթոռապաշտությունը անփույթ և անարվեստ ձեռնածությամբ փաթեթավորվում է հայրենասիրությամբ ու սկզբունքայնությամբ։ Սա չէ
խաչի պարծանքը։ Սա չէ խաչի ճանապարհը։ Սա ճանապարհն է ինքնաոչնչացման։ Սա ճանապարհն է ինքնաստվածացման և ճանապարհը կրապաշտության։ Անհնար է ճանաչել Քրիստոսին առանց խաչելությունը վերապրելու։ Անհնար է հասնել երջանկության առանց Աստծուն ձգտելու։ Երջանկությունը դրախտի քաղցը վերհուշն է աշխարհային կյանքում։ Հնարավոր չէ հասնել երջանկության սեփական ինքնությունը ուրանալու ճանապարհով։ Հնարավոր չէ երջանկության հասնել ամենօրյա խարդավանքներով և բռնություններով, այլոց նկատմամբ առավելություն հաստատելու մոլուցքով։ Քույրեր և եղբայրներ, մենք կոչված ենք համերաշխության, կոչված ենք միաբանության, բայց այնպիսի համերաշխության և միաբանության, որի ամրոցի աշտարակներին ծաղկում է խաչը և երկրպագվում է խաչեցյալը։ Չկա համերաշխություն առանց հոգևոր, բարոյական և գաղափարական ընդհանրությունների։ Երբ համերաշխությունն ու միաբանությունը նոսրանում են, երբ սերը ցամաքում է, ծնվում է հանդուրժ ժողականությունը։ Մի բան, որը անսեռ է և անգույն, հանդուրժողականությունը, որ եղբայրն է անտարբերության, բայց անպատկառ համառության ձգտում է բազմել սիրո գահին։ Խաչի ճամփորդը չի կարող հանդուրժող լինել մոլության և մեղքի նկատմամբ։ Նա անհանդուրժող է վնասարարության և հայրենաքանդումի հանդեպ։ Արդ վերադառնանք խաչի ճանապարհ, մարտնչենք մեղքի և հանցանքի, ոչնչացման և արհավիրքի դեմ։ Խաչը դարձնենք մեր պարծանքն ու պատվարը, հրաժարվենք մահաբեր դեղատոմսերից, ձերբազատվենք պարտադրվող կեղծ օրակարգերից և ընտրություններից։ Խաչի հանդեպ հանձնառությունն ու պատասխանատվությունն են քրիստոնյայի կյանքի առանցքը։ Այսպես պիտի ապրենք մեր կյանքը և ձայնակից սրբազան մեր հայրերին, Պողոս առաքյալի նման իլուր աշխարհի հայտարարենք։ Քավ լիցի, որ մենք պարծենանք այդ բանով, քան միայն և միայն մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի խաչով։ Շնորհ, սեր և խաղաղություն Տիառը մերո և Փրկչին Հիսուսի Քրիստոսի եղիցի ընդ ձեզ և ընդ ամենեսյանս ամենը։